Իմ ոստիկանն ինձ կպաշտպանի հայտնի ասացվածքը այսօրվա ինձ գործում է գործարար Սիլվա Համբարձումյանի նկատմամբ։ Հիշեցնենք նոյեմբերի 14-ին Արմենիա Մարիոթ հյուրանոցում գործարար կնոջ վրա հարձակվել և ծեծի է ենթարկել Սյունիքի մարզպետ Սուրեն Խաչատրյանը։ Դեպքից հետո ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը գործարար կնոջ անվտանգությունը ապահովելու համար թիկնապահ է տրամադրել։ Պայմանագիրը կա, 130,000 պետք է վճարեմ։ Ժամկետ չեմ նշել, մինչև տեսնենք կարգերը հանդարտանա։ Դեպքից հետո Սիլվա Համբարձումյանը դիմել է դատախազություն, թեև Սուրեն Խաչատրյանի նկատմամբ քրեական գործ է հարուցվել, սակայն կինը այսօր էլ պատրաստ է ներել իր վրա ձեռք բարձրացրած մարզպետին։ Գումարը փոխանցի, հանդիպի ինձ հետ և ներողություն խնդրի, ձեր ձեռքի տանք և անցնի գնա, ես քեն պահող մարդ չեմ։ Սյունիքի մարզպետի և գործարար կնոջ հարաբերությունները սրվել են 2009 թվականին։ Ըստ Սիլվա Համբարձումյանի իրեն պատկանող ոսկու հանքից Սուրեն Խաչատրյանը 102 միլիոն դրամ մարժողությամբ սարք է գողացել։ Դեպքի առթիվ տիկին Համբարձումյանը դիմել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, սակայն որևէ ընթացք չի տրվել։ Մամուլի ասուլիսում այդ մասին հիշեցնելուց մի քանի օր հետո տիկին Համբարձումյանը ծեծի ենթարկվեց։ Դեպքից հետո Սուրեն Խաչատրյանի նկատմամբ հարուցվեց երկրորդ քրեական գործը։ Գողությանը ավելացավ նաև ծեծի փաստը։ Քննությունից հետո արդեն բավականին լուրջ կիմանանք ինչ հոդված փոխվեց, չփոխվեց։ Իդեպ տիկին Համբարձումյանը նաև տեղեկացրեց, որ Արմենիա Մարիոթ հյուրանոցում տեղի ունեցած միջադեպից հետո Սուրեն Խաչատրյանից որևէ սպառնալիք չի ստացել։ Սուսաննա Պողոսյան, Հովսեփ Հովսեփյան, IPF-ը։